հրեշտակները երկնքի մեջ եւ քու մարդիկ երկրի վրա Տերիմ Աստված միապանված միախառնված կերկրպակեն ու կսեն որ արժանի ես Տեր որ արժանի ես փառքին ու պատիվին որ արժանի ես գոհության ու մեծարանքին ով Տերերու Տեր ու արքաներու արքա Հայր որդի եւ Սուրբ Հոգի մեկ Աստված Դու ես միակը որ արժանի են տունելու փառքը պատիվը եւ գոհությունը Փառք ես Տեր Գուքա ժամանակը որ ոչ թե մենք երկրի վրա եւ հրեշտակները երկնքի մեջ այլ մենք երկուքը միասին երկու խումբը միասին մարդիկ եւ հրեշտակները միասին երկնքի մեջ հավիտենապես կերկեն ու կերկրբակեն քեզ ով Տերերու Տեր արքաներու արքա հալելույա ամբողջ փառքը Հիսուս Քրիստոսին Հորը եւ Սուրբ Հոգուն ամեն փառք ես Տեր Հալելույա, հալելույա Օրհնե Տիրոջը ծափարություններով ու գուցայնով Ամեն Հալելույա Ամեն Արժե Տիրոջը հավիտենապես երկրբակել ու ծառայել ու պաշտել անոր հիասքանչ անվանը ամեն Գիտեք Քիչ առաջ սրտիս մեջ աս խոսքը պայթեցավ որ գիտեք հոստեղը մենք միասին կերկրբակենք կմեծարենք Տիրոջ երկրի վրա հրեշտակներն երկնքի մեջ խառնվելով ելելով իջնելով գիտեք երբ որ Հիսուս անապատի մեջ էր փորձությունները անցնել են վերջ մենք կտեսնենք հրեշտակներ իջնել են ելել են մենք հիմա գավադանք որ հրեշտակներու ներկայությունը կա գրնալալ ֆիզիկապես մեր աչքերով այսպիսի աչքերով չենք տեսնել մենք իրար կտեսնենք մենք ալ բագաս հրեշտակներ չենք Հիսուս հրեշտակներու համար չմահացավ Հիսուսը մեզի համար մահացավ Հալելույա մենք հրեշտակներու պես պիտի լանք եւ աբակային հոստեղեն սկսած մենք կցանենք որ հետո ալ հնցենք երկինքը աբակային երբ որ այս մարմինեն դուրս գաս մեկ ակնթարթի մեջ կմիապանվես հրեշտակներու հետ եւ կհասկնաս Եսայա 6-րդ գլուխը որ գսե հրեշտակները միապան իրար հետ հավիտենապես կաղաղակեն եւ գթող ամեն դրանտիկ եւ գսեն Սուրբ է Սուրբ է Սուրբ է Սորած Տերն ու Թագավորը որին լա փառք ու գոհություն հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից եւ բոլորս աղաղակենք ու ասենք ամեն ամեն եկեք ծափարենք Տիրոջը Եվ մեր սրտերը փանանք ու այսօր հիասքանչ խոսք կա Աստված սրտիս շադոնց դրերը եւ գիտեք ներսս կաճեր այդ խոսքը ոմանք կան ձեր մեջ որ այս խոսքը արդեն ես իրենց հետ որոշ չափ խոսեր եմ բայց լման լրիվությամբ նույնիսկ ես պատրաստելու ադեն գսկամ եւ գվայելեմ այսինքն անանք չէ որ ես ինչ որ կոց գսորվիմ գուկամ հոստեղը կքարոզեմ չէ ես ինքս կվայելեմ ընթացքին կբացվի իմ ներսս կբայտի ասանք քարոզ պատրաստելու ընթացքին եւ ինքս կկորտնվիմ միակ տարբերությունը իմ եւ ձեր միջև ան է որ ես առաջինը կորտնվիմ հետո գուկամ այդ օրհնությունը կփոխանցեմ անանք չէ որ ես ձեզ մե առավել եմ կամ ինչ որ բան չէ Աստված կխոսի Աստված իր զավակներու հետ կխոսի եւ ես կփնտրեմ իր երեսը եւ կստանամ Աստուծո խոսք եւ գիտեմ որ շատերը նույնիսկ կաղոթեն հենց այս խոսքը որ մենք Կիրակի օրերը կխոսենք իրենք արդեն աղոթքով աղոթած կլան շատ եղեր այդպիսի բաներ եւ անցյալ անգամ արդեն ես ցեզիսի ինչի մասին է մոտավոր խոսքը ասի եթե դու գճանչնաս այնպիսի մարդիկ որ շատ խռովկան են ով գիտե խռովկան ինչ է նեղացկոտ են շատ կներվին կներանան կանչեք բերեք հոս կանչեք թող իրենք կան որոշ մարդոց եսա գճանչնամ նեղացկոտ հոս չեն Փառք չեմ կրնատամ, փառք Տիրոջը, իրապես, բայց գփնդրեի որ այդպիսի մարդիկ ովքեր որ ադեներ գսկաս որ ասան կներվին, կարծես պատճառ գփնդրեն որ ներվին, այսօր այդ խոսքը
Բիդի լա որ մենք ազատագրվենք այդ նեղվել հասկացողությունեն, հասկանանք արմատը ինչն է, այդ նեղվելու եւ շատ օրհնված պիտի լանք։ Քարոզի վերնակիրը գիտեք ինչ է։ Նեղվեր եմ։ Գամ խռովեր եմ։ Երկուքն ալ գլալ եւ մտայրենով։ Գսեք դուք իրար, ինչ գսեք։ Նեղվեր եմ։ Երևակայք ես ելեմ ու ոստեղը ասանք խռովկան տեմքով եմ նեղվեր եմ, այսօր պիտի չքարոզեմ ցեզի։ Եղեր է այդպիսի բաներ, գիտեք շատ նեղվեր եմ ցեզ մե։ Ուզեր եմ չքարոզել, բայց հետո Տիրոջ Սուրբ Հոգին ինձ իսերը պիտի ելես ու քարոզես։ Գիտեք շատ արտի ժամանակակից առօրյա ամեն երկվարկյան, ամեն ակնթարթ պատահող բան է, չէ՞ ասի մեր կյանքի մեջ։ Նեղվելը հերու չէ մեզ մեջ, չէ՞։ Ամուսինը կնոջ մեկինը ամուսին են, երեխաները ծնողներ են, ծնողները երեխաներ են։ Մարդիկ իրենց մեծ հայրեր են, մայրեր են, պապիկներ են, տատիկներ են, դրացիներ են։ Գներվին, հարազատները հարազատներու հետ գներվին եւ չեն խոսիր, անհաշտություն։ Գրնանք այսօրվա քարոզի անունը, եթե մեկ բառով ասենք անհաշտություն։ Որ սատանան ամեն բան գնե, գործածելով մեր բնավորությունները, այնպեսն է, որ մենք իրար մեն նեղված, իրար հետ չխոսենք, իրար մեն նեղվինք, ուր կտանի ասիգա, ուր կտանի։ Ոչ մի լավ բանի չի տանի ասպանը։ Եվ լավ բան չէ ասիգա։ Ընդհանրապես նեղվել հասկացողությունը միայն վատ չէ, այսօր սերդեն կգիտնանք։ Բաներ կա, որ կարելի է նեղվել։ Ոչ թե ընդհանրապես չենք նեղվիր, բաներ կա, որ թույլատրելի է։ Այսօր կգիտնանք։ Բայց այնպիսի բան մնե, որ մենք կարճակատվինք ամեն ակնթարթ ու մենք պիտի գիտնանք ինչպես վարվինք։ Աստծո խոսքը ինչ կսե ադոր մասին։ Ինչն է ելքը։ Ջարը ինչն է։ Ասենք թե դու նեղված ես տարիներ շարունակ, ջարը ինչն է։ Ես նեղվել անանք բան մնե, այդ անհաշտություն անանք բան մնե, որ փեր է մեջդ։ Շատ մարդիկ հիմա կան, չներած մարդոց, որ իրենց մեջ կչարչարվին, շատ կուզեն, կպայքարին, բայց չեն գրնար հաղթել։ Շատ դժվար բան է իրականության մեջ։ Անցյալ անգամներ նորեն ասի, երբ որ Պետրոսը լսեց Հիսուս Քրիստոսեն ներելու մասին, որ Հիսուսը ասավ 7 անգամ պետք է ներես։ Ասիմ գարձիկն է, գերևի ինքը 7 անգամ ներեց, հաշվեց ու մոտեցավ Հիսուսին։ Ասավ Հիսուս, քանի անգամ պիտի ներենք։ Առաջին անգամը սեր էր 7 Հիսուսը։ Գերևի Պետրոսը արդեն 7 հատ հաշվեց, եկավ կովը։ Նեղվեր էր։ Որ մեկ կրնար նեղվեր Պետրոսը։ Գիտեք Պետրոսը բիզնեսմեն էր, ցուկ ծախող էր, ցուկ բռնող էր։ Որ մեկ կրնար նեղվել, ասի եզրակացություններ են։ Կրնար չէ նեղվել հարգը հավաքեն։ Ով որ տրամ գավաքե բիզնեսմեններ են։ Կրնան չէ նեղվին բիզնեսմեններ, երբ որ հարգը դուրքը բարձրանա, դուրք հավաքող են կրնան նեղվի բիզնեսմենը։ Հիսուսի աշակերտներու մեջ բիզնեսմեն ալ կար դուրք հավաքողալ։ Եվ ուրիշ բան մկսեմ ցեզի։ Երևակայեք դուրք հավաքնողն ալ։ Հավաքե դուրքը հայերու հետ կապված եմ, հայերու թշնամիները, ես չեմ ասեր հոգևոր թշնամիները, ես կսեմ քաղաքական թշնամիները, ովքեր են օրինակ։ Մեկը սավ ազերիները, մյուսը սավ թուրքերը։ Երևակայեք դուրք հավաքողն ալ հայելլա ու տուրքը հավաքե տանետա թուրքին։ Մյուս հայերը ինչ դիրքորոշում սրտի դիրք պիտի ունենան այդ մարդու հանդեպ։ Ասեք մեկ հատ։ Գերևի թուրքեն ավելի կատեն այդ հայը, չէ՞։ Ես չեմ խոսիր թշնամության մասին, մենք քրիստոնյաներ ենք, պետք չէ ունենանք թշնամիներ եւ Հիսուսը կսե այսօր գխոսենք մենք, բայց հետաքրքիր համեմատելու համար, որովհետեւ այն ադեն հռոմայեցին իշխեր էր հրեային ու երկու հրեա աշակերտներ են Հիսուսի, Պետրոս եւ Մատթեոսը տուրք հավաքող էր կտաներ այդ տուրքը գուդար հռոմայեցիներուն։ Այն ազգին, որ իշխեր էր հրեաներու վրա եւ գրավեր էր եւ գչարչար էր, կստրկացներ։ Տուրքեր գահավաքեր խիստ ձևով։ Պատկերացնեք, չէ՞, ու հանկարծ Պետրոսը գերտա գսե Հիսուս, քանի անգամ պիտի ներեմ, ու Հիսուս գիտես ինչ գսե։
գսե 7 անգամ 70 անգամ պետք է ներես։ Պետրոս ոնդեղ գարցնե 7 անգամ սրդի մեջ ունենալով ներերեմ արդեն 8-նալ հաշվերեմ արդեն ոչ 7 ոչ 8 7 անգամ 70 շատ դժվարացավ գիտես ինչ սավ Պետրոսը սավ ավելցուր հավատքնից այն ադեն երբ որ ինքը Պետրոսը նույն Պետրոսը Հիսուսի հետ միասին ջուրի վրայով գքալեին երբ որ ինքը սուզվեցավ երբ որ Հիսուսը եկավ իրեն հանեց ով գուզե ջուրի վրա քայլել օրինակ ով գուզե այդ փորձառություն ունենա գուզե ջուրի վրա քայլել եւ չսուզվիլ ով գուզե ես ալ փափակելի բամ մնե ասան քայլես ու չսուզվիս ես հոն Պետրոսի տեղը կսեի Տեր ավելցուր հավատքս կարենամ քայլեմ բայց հոն չսա Պետրոսը ավելի դժվար բան կար Նեղվիլն էր ամենադժվար բանը պարզվեցավ հստակեցավ սա հավատքս ավելցուր որ կարենամ ներեմ որով նեղվերեմ ու դիրորդն է արդեն 7-ը արդեն անցա ասի առաջին դասարանն էր հիմա երկրորդ դասարանը Տուրքոն է 15 սա 7 անգամ 70 որտեղը Պետրոսը հույսը կորսնցնելով գնաց դասի հասկացավ որ իր ուսմունքը հավիդենական է երկրորդ երրորդ դասարանը չէ վերջացավ արդեն սա ավելցուր մեր հավատքը վերջանանք կարենանք կսասները տնենք նեղվեր ես որ մե ու ինչու ու ինչ պիտի լա վերջը ինչ շահ ունիս քու նեղվել ես ժողովուրդ մենք այնպիսի մարդիկ ենք սկսած ազգի ղեկավարներ են մինչև բոլոր մարդիկ նույնիսկ ամենամանուկ երեխաները ունին շահ չէ օգուտ ինչ օգուտ քու նեղվել են ասեք մեկ հատ մտածեք դու նեղվել ես ծնող հետ ինչպես ասի քիչ առաջ դրացի հետ պետություն են նեղվել ես ինչ օգուտ ունիս դրամատրություն չունիս ամենադեն գիշես գճղայնանաս ուրիշ ինչ օգուտ ունիս այդ նեղվել են շատ ուրախ դրամատրություն ունիս մեկ հատ գելետ իմացդ այն մարդը որ մե նեղվել ես բարև գուտա քեզի ագրաներ գերտաճ գուկացախ ինչպես եղավ դիմաց սելավ ուզեցի ես մայթս փոխեմ չկրծա ասինչ ճարպիկ էր ելավ դիմացս բայց գրնալալ այնպիսի մարդ որ անգողին հետ գելես ու հանգարց կտեսնես որում որ նեղվեր ես իր մե ինչ դի անգողին հետ փոխես մայթը կփոխես բայց անգողին հետ չես փոխեր ադի քու կողակիցն է կինը կամ ամուսինը գրնալ մյուս սենյակի մեջն է այդ մարդը որ նեղվեր ես գուկաս կնստիս հաց կիսելու աչքերով գնայի քեզի դու գնայիս իրեն աղը քիչ է գերագուրի մեջ բայց դու նեղվեր ես քու դունիդ մեջ հյուր է գերե չես գիտեր ինչն ես նեղվեր ես նորեն ասանք նեղվածիկ ըլալով անունդ նեղվածիկ է ով կտեսնի դու նեղվածիկն ես ու կչարնակես կյանքդ ինչ օգուտ Չիրերդ կքչանան, կսակավանան, կվերջանաս տունալ։ Պետք չունիս շատ նեղվելու։ Այսօր եկել եմ քեզից եմ, չնեղվի շատ։ Գուզես շատ օգուտ ունենաս, չնեղվիս, պետք չէ քեզի ադի, ձեռք չի տար քեզի։ Օգուտ չէ, շահ չէ քեզի։ Ավելավ է հաղթարես։ Հաղթես ու երբ որ տեսնես բարևես ու ոչալ բերուս կաս մեջդ։ Ամեն։ Գուզես այդպես լա, այսօր մենք կաղոտ ենք, այսօր թեթև կերտաս, 80 կիլո եկեր ես, 60 կիլոյով կերտաս, ադի քու իրական քաշտ է, գիտես նեղվողները կքերնան, ով որ խռովկան է կեր է ինքը, ֆիզիկականի մասին չէ խոսքը, գսկաս ծանր է, գսեն չէ ծանր մարդ է ասի, այսինքն կողքը գնստի չես գիտեր ինչ խոսիս, մեկ են գծարանա, այս պարսեմն է անանք կլա, այն պարսեմ, չէ, անցյալ անգամ ադիսեցի 2 տարի հազիվ, անցավ նոր հաշտվեցանք, ու կսես ծանր է, որ մարդիկն են թեթև, ասեք, որ մարդիկն են թեթև, որ հանգիստ կխոսես չես գիտեր, նույնիսկ եթե ավել բակաս պան մնալ, սես ինքը թեթև մարդ է, անց կեցավ, կսես գներես, գրնալալ հետո տուն ծանրանաս, երտաստունը տսես, ամա ինչ բարերսի, երանի չսեի,
Գաս իր մեր ներողություն խնդրես ես, եղբայրս կամ քույրս կներես անցյալ անգամ ասանք բաներս է, եղբայրն ու քույրն ալ գսեն չենք ալի շեր ասանք բանս երես տուն։ Արդեն գաս գրած որ նիհար գեղեցիկ մարդ է։ Բայց որ գերերը գլան, at նիհար գերերը, ինքը նիհար է, բայց գեր է, ծանր է, գուկաս կսես, այս բանին համար գներես անցյալ անգամ ասան գսի գերևի լավ չծևավորեցի միտքս, ինքնա գիտես ինչ կպատասխանը քեզի գսե, ասի որ երորդ անգամն է, արդեն 8-րդն է, ինք արդեն հաշվեր է, գիտես հաշվաբագ աշխատինքը, հաշվաբա են at գերերն ալ, քաշիրիքով նստեր են, ու գհաշվեն կամաց, ուզեն է ֆատուրան ալ գհանեք ու դա քեզի, քանի անգամ նեղվեր ես, նեղվեր եմ համար 1, նեղվեր եմ համար 2, նեղվեր եմ համար 3, նեղվեր եմ 7 անգամ 70 անգամ նեղվեր եմ արդը, ինչ եղեր է, ինչի համար նեղվեր է, գիշես երբ որ Ստալինը, ինչ Ստալինը, երբ որ ինգավ այդ օրերուն ինչ էր իր թուն ինձի, ես առանց չապազանցնելու գսեմ, ես կճանչնամ մեծ հայր պապիկ, որ նեղվեր է, ու ինքը գսե այս օրերուն ասանք փանրավ ինձ ինքը, ու տրացին այդ օրվան է Ստալինի օրեն մինչ հիմա չի խոսիր, ինչ եղավ քեզ հիմա բան մրեր է մարդը, գրնալ ալ սխալեր է հիմա, ու մենք ալ այդպիսին ենք, 99-ներ գհիշեմ, եկավ բաբայս բարև չտվավ, գացինք դուներնին, բարի եկար չսին, ես եկա, ես Հայաստանն եմ, չէ, ես եկա հոս, օրմը, այսպիսի բանի մեջ ինգա, լսեցի, որ ինձ մեն նեղվեր է մեկը, ինչու գիտեք, եկեր է մեր տուն, ես բարի եկար չսի, չեմ գիտեր, ինչպես սեմ, ես չէի գիտեր, որ բիդի սեմ, Հայաստան չեն ասեր, կսեմ, բարև աղբեր ջան, եկել ես, մաքսիմում, երբ որ սենք թե տարիներ չէ տեսակ, բարով եկեր ես, այսինքն օդար երկիր են, բայց երբ որ սենք թե դրացիտ եմ, եկեր եմ ծերտուն սուրճ խմելու, բարի եկեր եմ, ես բարի չեմ եկատ, նոր եկա, միշտ կուքամ, քեզ մե ավելի տունիտ անգյուները գիտեմ, ինչու կներվիս ինձ մե, որ չեմ ասած բարի, հիմա գսեմ, հիմա սորվեր եմ, Պողոս Արաքյալը գսեմ, միսալ չեմ ուդեր, պատրաստ եմ ամբողջ կյանքս միշտ շուտելու, եթե հանգարց ոչ մսակեր, եղբորս դի քայթագրեսեմ, ես ալ բարի եկար գսեմ։ Բարի եկերեք մեր եկեղեցին, սիրելի ժողովուրդ ջան։ Ասեք, բարի տեսակ թե չէ եսա կներվիմ, հա։ Հալելույա։ Նայեք։ Ներվելու երկու տեսակ կա։ Մեկը դա սուրբ է, մյուսը ոչ։ Մեկը լավ բանի գտանի, մյուսը ոչ։ Մյուս ներվելու անունը գտնեմ սրտացավություն։ Խեղճ մարդ մտեսար։ Փողոցի մեջտեղը։ Բան մտիդեցիր, վիդեո մտիդեցիր ինտերնետի մեջ, շատ դխուր դեպք տեսար։ Գրնաս չներվիս։ Ներսդ կխանգարվի չեքսես, ինչ պիտի լա, ադեներ ես փողոցի մեջտեղ այնպիսի բաներ գտեսնիմ, ես գիտեմ, որ Հիսուս պիտի կա, և ճիշտ ժամանակին պիտի կա, բայց այդ ադեն գաջաբարեմ, այնքան խեղճ մարդիկ կան, այնքան սարսափելի դեպքեր կան, որ երբ որ ես այդ դեպքերը գտեսնիմ և ես գիտեմ, որ ես չեմ գրնար օգտակարը լալ, կսեմ Հիսուս շուտ եկուր, այնպիսի վշտալի մարդիկ կան, որոնց կյանքերը քանդված են, և որոնց որ գտեսնիս, որ չես կրնա հասնիս հոնդեղը նեղություն կունենաս մեջդ, կսես Տեր Աստված, եկուր, մխիթար է այս մարդուն, ինչն եմ այս մարդուն համար, at ներվելը պետք է, այ հոնդեղը պիտի քարասիր չլանք, ներվինք ու ինչ չապ կրնանք ամենա զորավոր և ամենա քիչ ասելով, որ ծերդուն են կրնաս չշարժիս, գոնե աղոթես իրեն համար, ասենք թե օթոյով անցա, ինքնաշարժով անցա և տեսա ինչ-որ խեղճ մը, որ գիտեմ ես չեմ կրնա իրեն օգնեմ, գոնե կսեմ Տեր Աստված, աղոթքս լսե և պատասխանը և գիտեմ, որ Աստված անպայման աղոթքս կլսե և կպատասխանը և կհասնի ձևով մը, ես աղոթք կնեմ, մյուսը պատասխան կլա, ուրիշ աղոթք կնե, ես պատասխան կլամ, այդ տեղը գրնամ ներվիմ, այդ տեղը պետք է որ ներվիմ, սրտացավը լամ մարդոց համար, խիղճը շարժի, խիղճը չքարանա, ամեն, պետք է, այս երկրորդ ներվիլը պետք է, չէ, որ բամը տեսնինք, մեր սիրտը շարժի, քարջ դառնա մեր սիրտը, մեր խիղճը, Աստված ինքն ալ գրնա ներվի,
Հենց Աստված ինքը կգրնա խռովի։ Ու դարբեր պատճառներ կան Աստծո խռովելու նեղվելու համար։ Հիսուսը նեղացավ, երբ որ այս աշխարհի վրա էր։ Նեղացավ։ Իրենա նեղացուցին, ինքնա նեղացավ։ Բայց իրեն նեղացնողները ու դրտաբաճառը ինչն է։ Հիսուսի նեղվելու դրտաբաճառը ինչն է։ Եվ անոնց նեղվելու դրտաբաճառը ինչն է, Հիսուսեն նեղվելու դրտաբաճառը ինչն է։ Հիսուսն ալ կրնար մարդ նեղացներ, գիտեք։ Ադեներ մենք ամեն չանք կնենք, որ մարդու չնեղացնենք։ Մանավանդ ես որպես հովիվ ամեն ինչ գուզեմ ընեմ հոգի շահելու համար, որ Աստծո համար փրկվի այդ հոգին, հանկարծ շեղի ճանապարհեն, ճշմարիտ ճանապարհեն Հիսուսեն, ամեն ինչ կնեմ, որ չնեղվի ինքը։ Բայց հնարավոր չէ, սիրելիներ։ Հնարավոր չէ։ Պահմը գուքա, անպայման պիտի նեղվի մարդը։ Նեղվող մարդը անպայման պիտի նեղվի։ Արդեն ինքը այդպեսինն է։ Նեղացկոտ է ինքը։ Ու պիտի նեղվի, ինչ գուզես սրե։ Եթե Հիսուսեն նեղվեր են, ինձ մեջ չեն կրնա նեղվին։ Այսօր կկարտանք ինչ են նեղվեր են, ինչ պատճառով նեղվեր են Հիսուսեն։ Եկեք տեղ մը փանանք։ Հովհաննես 11։ Հոստեղը Հիսուսը կնեղվի։ Հովհաննես 11 ու այս նեղվելու անունը կրնամ տնեմ սուրբ նեղվիլ։ Սուրբ խռովություն։ Որովհետև սուրբ դրտաբաճառով է այս խռովությունը։ Ինչու նեղվեցավ Հիսուս, որովհետև սուրբ էր այն նարմատը, սուրբ էր դրտաբաճառը։ Եկեք նայենք այդ տեղը։ Հովհաննես 11:33-ն 38 համարները։ Հանրայդ տեղ է ասիկա։ Հիսուս, երբ տեսավ Զանիկա, որ գուլար ու անոր հետ եղող հрьяաները, որոնք գուլային, իր հոգին մեջ հառաչեց, արևելայրենի մեջ գրված է հուզվեցավ, այսինքն հուզվեցավ եւ խռովեցավ։ Գիտեք, լալեն առաջ մարդ կհուզվի, հետո գուլա, չէ՞։ Հիմա հոս Ղազարոսի մահվան պատճառն է։ Ղազարոսն է ոստեղը գմահանա։ Եվ Հիսուսը հարազատ մարդ էր Ղազարոսի քույրիկներուն եւ Ղազարոսին։ Հարազատ մարդ էր, մտերիմ էին իրար հետ։ Երթալ կալ գար։ Եվ հանկարծ գուքա եւ Ղազարոս արդեն մահացեր է։ Ու կտեսնի, որ արդեն մարդիկ դուրսը գեցած գուլան։ Գսե Հիսուս երբ որ տեսավ Զանիկա, որ գուլար եւ անոր հետ եղող հрьяաները, որոնք գուլային, իր հոգին մեջ հառաչեցավ եւ հուզվեցավ ու խռովեցավ։ Ինչ կգարձեք, պատճառը ինչն է։ Առաջին հայացքեն ժողովուրդ բոլորիս հետ եղեր է, որ մենք գերտանք մահացած մարդու տուն։ Մենք դեռ հուզված չենք, որ գերտանք հոն, բայց երբ որ կտեսնենք մարդոց լացը, չէ՞, ցավակից կլանք, կհուզվինք, կխռովինք եւ գուլանք։ Համաձայն եք թե չէ։ Եվ ինչ կգարձեք, հոստեղը նախատասությունը, ինչ կսե։ Հիսուսը եկավ արդեն հասավ մահացած Ղազարոսի տունը, տեսավ որ գուլան բոլորը ու հանկարծ ինքնալ հուզվեցավ ու խռովեցավ։ Ինչ կգարձենք, ինչի համար։ Որ Ղազարոսը մեր էր ադոր համար։ Որովհետև սկիզբը մենք պատմության մեջ կտեսնենք, որ ինքը գսե աշակերտներուն Ղազարոսը քնացավ, երթանք արթնցնենք։ Որթունք ու հասկականի, բարեկամի, ընկերոջ քնանալը լսես, որ ինքը քնացավ։ Եվ մյուս ընկերները դուսես հարուտը քնացավ։ Երթանք արթնցնենք իրար հետ։ Մյուսներն ասեն գարտնա հիմա ինքն իրեն, ինչ եղեր է։ Չեքսես Ղազարոսը քնացավ։ Հարուտը քնացավ, երթանք արթնցնենք։ Նորեն կտեսնի, որ չեն հասկնար աշակերտները, կսե Ղազարոսը մեռավ։ Գացինք, այն նոր աշակերտներու մոտ հասավ այդ լուրը, որ մեռավ, ոչ թե քնացավ, բայց Հիսուսի համար ընդամենը քնացավ։ Աստծո համար մարդը, մեռած մարդը քնացածի պես է։ Երթանք արթնցնենք։ Ուրեմն, եթե Հիսուսը գիտե, որ քնացած է ու պիտի գա ու արթնցնե, ինչու պիտի լա։ Ինչու պիտի խռովի, ինչու պիտի նեղանա։ Ասեք ինձի։ Դրամապանական չէ։ Ուրեմն պատճառը ո՞րն է։ Պատճառը ուրիշ է, եկեք կարդանք։ 34-րդ խոսքը։ Եվ ասավ, ուր դրած եք Զանիկա։ Ասին իրեն, Տեր, եկուր ու տես։ Հիսուս լացավ։ Ուստի հրյաները կսեին, նայեցեք, որ չափ կսիրեր Զանիկա։
իրար մեջ կսեն, գխոսեն, տեսեք ինչ չափ կսիրեր։ Հադոր ամարագուլա։ Անոնցմե ոմանքալ կսեն, հատիկա որ կույրին աչքերը բացավ չեր գրնար, ընել որ այս ասալ չմերներ։ Տեսեք համ բամբասանք կա, Հիսուսը, որը որ կույրերո աչքեր կբանար, չեր գրնար ընել որ Ղազարոսը որ հիվանդ էր, կկանչեին իրեն կսեն եկուր ախոթելու, Ղազարոսը հիվանդ է, կսե դեր գործ ունին կնելու։ Երևակա է, եկեղեցի մեջ գրված է որ երեցներուն կկանչեն կսեն եկեք աղոթելու։ Հովիվին գսեն որ եկեք աղոթելու, աղոթողներուն, ծառայողներուն գսեն եկեք աղոթելու։ Ու հանկարծ այնպես պատահի, որ դու չհասնես երտաս աղոթելու դեպ պատահի։ Հանկիստ ու գիտես դիմողն ալ կա քեզիս է եկուր երտանք աղոթելու սես գեց իրելա երգոր համբերեք ու կանք աղոթենք։ Այդ դիմող արդեն կներվի։ Համացայն եք թե չէ։ Ու պատկերացուցեք աս դեպ կպատահի։ Հանկարծ չեր տաս աղոթելու ու մահանա։ Անոնց վիճակը, անունը լսել չեն ուզեր այլևս։ Ես կանչեցի, իսկ ինքը չեկավ, գործът ինք չեր որ չեկար։ Գսեն թե չեն ասեր։ Գսեք թե չեք ասեր։ Գրնալա լսենք չէ, աղոթեցինք չեկավ, տեսար, որ կայր աղոթեիր, ամեն բան լավ գլար, ու ելանա քույրերը Հիսուսի դեմ։ Ելանասին այ որ հոսլայր Հիսուս չեր մերներ։ 4 օր անցեր է։ Դեր թաղոմինը չեկարտուն։ Փդեր է մեր եղբայր արդեն, ադանք մտերի մեզ տուն հետը։ Հիսուս, պատասխանե։ Ադանք մտերի մեր հետը։ Լայն օրերուն կուքայր, նեղ օրերուն չես կար։ Մտածեք գրնան ասել չէ։ Որ հոսլայր մեկ հատ աղոտ կմներ, ինչեր էր ես Հիսուս ջան, աս ինչ էր կեզի համար, մեկ երկու, և մեր եղբայրը հիմա ողջ կլար։ Հիսուսնա ոնդեղը գմխիտար է գսե, մի վաղցիր, հավատա, գդեսնիս իր հարությունը, եթե հավատաս ասծո պարկը գդեսնես, գիտեմ վերջին օրերուն գել է ճիշտ է, հարության օրը գել է, քեզ իքսեմ եթե հավատաս ասծո պարկը գդեսնես, ադոր համարալ հուզված եմ և խռոված եմ, որ եկեր եմ հոս, ես եմ կյանքը, ես եմ հացը, ես եմ հարությունը, ես եմ ճշմարտությունը և եկեր է ճշմարտությունն ու հարությունը, եկեր գեցեր եմ մերացի թիմաց, դեր կկասկածեն, որ պդածալ գմնա։ Երբ որ հարությունը գեցած է մերելի կողքը, մերելը պիտի հարություն առնե, հալելույա, պարկ Հիսուսին, հենց այդ պաճարով անեղվեր էր, որ իրեն չի չանչծան, թե ոչ առաջին պատմությունը գհագասե երկրորդին, որ սա գերտան կարտեն ծնենք, հոնդեղը չհուզվեցավ, Աման Ղազարոսը մահացավ, ադանք չեղավ, սա Ղազարոսնիս, մեր Ղազարոսը գնացավ, երտանք արդեն ծնենք, տեսակ ինչի համար նեղվեցավ Հիսուս, որ իրեն չճանչծան, որ ինքը ունի հարության զորությունը և ինձ ինքն է հարության զորությունը ու չճանչծան, ուրացան իրենց կայլով, բոլորը դուրս պետք է կայնսեն Հիսուս, դուն ես հարությունը, ճանապարհը, ճշմարտությունը, մեկ հատ քարի կողքով անցիր եղբայրնից գել է։ Ես վստահ եմ ինքը ժպիտով գուկար, ժպիտով ակերտար, չնայած հոստեղը տխրությունով հուզվելով եկավ, բայց ժպիտով նորեն գնաց, որ մեր Տերը գթառած, ողորմած, սիրող Աստված է, իրեն էլ ամբողջ փառքը մեր Հիսուսին Քրիստոսին։ Հետո 38-րդ համարը գսե Հիսուս նորեն իր սրդի մեջ հառաչելով, գիտեք մարդը երբ որ գիտե ինչ պիտի ինը դժվար թե ասանք նեղվածը լա, դուն եթե վստահ Աստծուց մե խոսք ունենաս որ պիտի երթաս, մերելի երեսին պիտի նայես ու սես վեր կացկեցիր, նեղված կերտաս։ Մեկ հատ քու վիճակդ պատկերացուր, Աստծուց մե խոսք արեր ես, հրեշտակ եկերը գեցերը դիմացը, ասերը կերտաս մերելին կողքը կգենաս, գսես վեր կաց եւ հաց կեր։ Նեղված կլաս մեջդ։ Ես գիտեք ինչ եղած կլամ։ Մեր շենքը 10 հարգանի է։ Ունի երկու հատ վերելակ։ Ես վերելակով չեմ իջներ այդ օրը։
այնքան աջաբարանոք կլամ, այնքան շտապ կլամ, երբ որ Աստծուց մեկ գիտնամ, որ մարդ պիտի հարություն տամ, ես վերելակին չեմ օգտվիր, գմորնամ, որ վերելակ կա։ Ես մաքսիմում գրնամ 2-3 հոգի զանգել, եղբայրս, քույրս, Աստծուց մեկ խոսք արել եմ, մերել պիտի հարություն անե կամերաները, արեք եկեք։ Կբացականչեի, բոլորին կսեի, կամերաներով, բոլոր եկեք, LBC, MTV, բոլորը եկեք, Աստծուց մեկ խոսք արել եմ, որ Ղազարոսը պիտի ելե գենա, Փարանձեմը, Գրիգորը, Վասկենը, պիտի ելե գենա, եկեք։ Ու ինչ ուրախությունով կերտայ, բայց Հիսուսը նեղված գնաց։ Ինչ հակառակ է, չէ՞։ Լավ ինչի համար։ Շատ դրական պատճառի համար, որ Հիսուս չեն ճանչնար, որ ոսը լար, ասանք պանչերը լար, կոնե մեկ հատս է, բարի եգար, սուրբ հոգով վար մխիթարվիր, բայց Հիսուս սավ քարը մեկ կոմ տարեք, Հիսուսը նորեն իր սրտի մեջ հառաչելով, խռովելով, նեղվելով, գերեզման կնաց, անիկա քարը այր մներ ու անոր վրա քարմը թրված էր, քարմը թրված էր վրան, այնքան անավադություն, որ արդեն քարով ծածկեր են իրենց աբակա հրաշքը, այնքան անավադություն, սիրելներ, մեզ ետ կլա թե չլար, որ քարը, մեծ քարը, գերեզմանակարը գտնենք մեր աբակա հրաշքի վրա ու չենք կալ հավատար, որ քարի հետևը, ծանր քարի հետևը պավդած է, հիասքանչ հրաշք, թաղեր ենք եւ գուլանք արդեն, եւ 4 օր արդեն գուլանք։ Փդած հրաշք, որի անունն է Ղազարոս, որ պիտի ելեր, պատանքներով փաթված դուրս ելավ։ Ղազարոս, դուրս եկ։ Եվ դուրս եկավ Ղազարոսը, որովհետև հարությունը կանչեց իրեն։ Հարության զորությունը տվավ, հանեց ոտքի եւ դուրս հանեց քարայրեն 4 օրվա փդած հոդած մերելները, ասանք որ արդեն քիթերին բռներ էին ու կխնդային Հիսուսի վրա, հա, հիմա ինչ պիտի լա։ Մյուս անավատները, հենց այդ անավատության վրա, որ տեսեր էին արդեն այդ հրաշքները, որ գիտեր էին ով է Հիսուսը, տեսնելով տեսեր էին եւ չէին տեսած, լսերով լսեր էին եւ չէին լսած, հենց ադոր համարա Հիսուսը խռովեր էր։ Հենց ադոր համարա նեղացեր էր իր մեջ, նեղվեր էր իր մեջ։ Պատճառներ են այն, լսեք, ես հովիվ եմ, Հիսուսն ինձ հովիվ դրել է հոտի վրա, պատճառներ են այն շատ ժամանակ ես կնեղվեմ անե, որ մարդիկ ոչ թե ինձի, այլ Հիսուսին չեն ճանչնար, տեսնելով տեսած են եւ չեն տեսած, Հիսուս իրենց կյանքի մեջ հրաշքներ էր գուքան եւ ուրացողի հայացքով գնային, ապա ուր է Աստված։ Որը լար Աստված, ասանք կլար։ Եվ ասանք բաներու համար ասի է նեղանալը։ Միակ թույլատրելի նեղանալը, որ սրտի դրտապատճառը ճիշտ է, Աստվածային է, ադոր համար գրնաս նեղվիս։ Ադեներ գներվիմ, ուր է այն տղան, ուր է այն աղջիկը, 6 տարի առաջ եկեղեցին սկսավ, առաջինն էր եկած, ուր է, գիտեք ուր է, ես որ սկիզբը թուրեն գուկամ, բոլորին չեմ ասնիր բարևտան, որ ծառայությունը ժամը 6-ին սկսի, դղամը գա մեր եկեղեցի չի կար, գիտեք պատճառը որն է, կսե երբ որ եկա, բարև տվի, բարև չարար, ես բարև չեմ արած, հետո ուրիշ մեկ եկավ, բարև տվավ, բարևն արար, զադողություն կա եկեղեցի մեջ, ադոր համար չեմ կար, ու չի կար, այդպես ալ գեցավ այդ խոսքի վրա, իրականությունը գուզես գիտնաս, երբ որ գուկամ աղոտքի մեջ եմ, գրնալալ չհասնիմ, կներեք ինձ եթե բարև չեմ տար, Հիսուսը դեղ մը գսեք գացեք բարև մի տվեք, հետո գսե գացեք եւ բարև տվեք, երբ որ գուկամ հոս, ներսս բանի մեջ է, եթե ամեն մեկուն բարև եմ, նույնիսկ ներսես կերտա շատ բան, աղոտքի մեջ եմ, գուկամ հոս, հետո եթե ես քեզի փողոց տեսնեմ, բարև չտամ, արհամարեմ, ասեմ թունով ես որ քեզի բարև տամ, այն ադեն հանգիստ կրնաս նեղվես, եթե ես քեզի ասեմ թունով ես որ քեզի բարև տամ, եւ կան այդպիսի մարդիկ, որոնք կրնան ամեն ակնթարթ պատրաստական են իրենք նեղվելու։ Ինչի համար մտքովը սա չի անցած նույնիսկ, որ այդպիսի բանը կրնա տեղի ունենա։ Բայց գմխիթարվեմ, գիտեք ինչով, եթե Հիսուսեն նեղվեցան, ինձ միակ նեղվին։ Ադի ինձի համար մխիթարություն է։ Բայց եկեք չնեղվենք պարապ պատճառներով, սիրելիներ։
ասի այնքան անկարևոր բաներ են։ Մենք հավիտենություն պիտի անցնենք իրար հետ։ Գիտեք նեղվելու պատճառով ինչեր գլան։ Նեղվելու պատճառով զրկանքներ, պատերազմներ, վիճապանություններ, ծեծեր, սպանություններ, սխալ հասկացողություններ, ծուրնայվածքներ, ադանք կսկսի, վերջը նույնիսկ ինքնասպանություններ, անձնասպանություններ կլան նեղվելու պատճառով։ Շատ մարդիկ անիմաստ տեղը նեղված կլան, անիմաստ տեղը նեղված, բարա պատճառով գերտան անձնասպանություն գնեն։ Գներշնչեն իրենց մեջ, գներշնչեն, որ ասանք բան մեղր է ու ասանք գներվին եւ գհերանան։ Գիտեք հետաքրքիր խոսք մը գա եւ Հիսուսը գսե, Պետրոսին գսե նայր գրված է հովիվը գզարգեմ եւ ոչխարները գցրվին։ Գիտեք ինչ հետաքրքիր բան մը կա, սկեդը անպայման է, շատ կարեւոր է։ Հովիվին նեղվելու համար դժողքը ամեն չանկը կգործադրի։ Գիտեք ինչի համար բարձ ծառայողը որ հոնդեղը գեցած է գսես դե լավ, հոնդեղը գեցերը, չնայած բարձ ծառայող չկա, բոլորը հadouk ծառայող են, ինձ մեզ սկսած բոլորս հավասար ծառայողներ ենք։ Բայց պարզապես դուրինքովը նեղացուցեր է, բայց չէ, հովիվը լավ էր, եղեր։ Բայց որ ինձ միան նեղվի արդեն գերտա։ Գիտեք խոսողեն, երբ որ գներվին արդեն խոսքնալ չեն ընդունել, ու այդ պատճառով կրնան հանգիստ ճանապարհով կամած հեռանան, ու արդեն այդ գեդո ինչ գլա, խոսքը չեն լսեր։ 4 բան կա, որ մենք պիտի ունենք, որպես քրիստոնյաներ, Գործք Առաքելոց 2:42, որ գրված է, որ իրար հետ կհավաքվեին Աստծո խոսքը կսերդեին, առաքյալներու վարդապետության վրա էին։ Հետո աղոթքներու մեջ էին։ Իրար հետ հաց կգդրեին եւ սուրբ հաղորդության մեջ էին եւ հաղորդակցության մեջ էին իրար հետ։ Այս 4-ը սյունի վրա է հիմնված եկեղեցին սիրելիներ։ Այս 4-ը չնեսն է գբաղիս։ Ադեներ գրնա քարոզիչի նեղվեր ես, բայց կողքին հետ չես նեղված, կողքին հետ մարգարեական խոսք քեզի գսե ու դու նորտնված կլաս կերտաստուն։ Քարոզը չէիր հասկացած։ Լման քարոզը չէիր հասկացած, կողքին հետ ճպտած քեզի հասկացար, որ չէ, ինչ են նեղվիմ։ Աստված կա։ Արժանի է, որ ես շարունակեմ իրեն ծառայել, սիրելի ծառայողներ։ Ադեներ կնեղվենք մենք, ծառայության մեջ կնեղվենք։ Փառք Աստծո, որ ծառայության մեջ կնեղվենք։ Վնաս չունի, վերագանքնվենք, նորեն շարունակենք ծառայել։ Ունենք մեկ Աստված, աղքատ ենք մենք աստվածաբանության տեսանկյունեն։ Մեկ, ուրիշ Աստված չունենք։ Մեկ Հիսուս Հայր Սուրբ Հոգի ունենք։ Վերջ, մեկ Աստված, Սուրբ Երրորդություն։ Ինչ են նեղվենք։ Ինչպես կորսնցնենք։ Ասե հետս միասին։ Իմ նեղվելուս պատճառով։ Ես իմ Աստծուց պիտի չի կորսնցնեմ։ Իմ Աստծո ժողովրդին պիտի չի կորսնցնեմ։ Իմ ընտանիքի անդամներուն պիտի չկորսնցնեմ։ Իմ դրացիներուն պիտի չկորսնցնեմ։ Իմ ազգիսա պետք է չկորսնցնեմ։ Կողքիս շուրջ բոլոր եղող ազգերուն պիտի չկորսնցնեմ։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Հանուն Հիսուսի։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Գնանք գիտեք ինչ ասենք, գնանք այսպիսի բան ասենք։ Եթե քու նեղվիլդ Երուսաղեմի համար չէ, ուրեմն սուրբ չէ։ Ինչու՞ է այդպես։ Որովհետև Հիսուսը երբ որ մտավ Երուսաղեմ, եկեք այդ տեղը բանանք, Մատթեոս 21:14, մինչև 15-րդ համար։ Գսե մտավ տաճարի մեջ, կույրեր ու կաղեր եկան, իրեն ու ինք իրենց բժշկեց զանոնք։ Տաճարի մեջ կույրեր ու կաղեր եկան, 14-րդ համարն է ասի, Մատթեոս 21:14։ Եկան իրեն ու ինք բժշկեց զանոնք։ Երբ քահանայապետներն ու դպիրները տեսան անոր արած հրաշքները ու դղակը, որոնք տաճարի մեջ կաղաղակեին ու կսեին Օվսաննա, որդի Դավթի, ուշադիր եք։ Արևելայրենի մեջ գրված է նեղացան, արևմտայրենի մեջ գրված է բարգացան։ Եկեք երկուքը միացնենք իրար։ Նեղացան ու բարգացան։ Ինչ տեսան, ասալ հոստեղը ինչն է, Հիսուսեն նեղվիլը և խռովիլը, Հիսուսեն, պատճառը ինչն է, նայեք տեսեք ինչ էր Հիսուսը, ժողովուրդ ուշադիր եք, տաճարի մեջ կույրեր կաղեր եկան անոր մոտ, ինք անոնց բոլորին բժշկեց, երբ քահանայապետներն ու դպիրները տեսան անոր արած հրաշքները, ինքդ քեզի համար ասե, տեսան անոր հրաշքները, կույր, կաղ, կույրը տեսավ, կաղը վազեց,
Այն տղաքը, որոնք տաճարի մեջ կաղաղակեին ու կսեին ով սաննա, որդի թավտի, բարկացան, նեղացան։ Ինչ հետաքրքիր պատճառ էր նեղվելու։ Ով է որ ասանք իրեն աղաղակեն։ Պատճառը ինչն է, նախանձը։ Գանչված էին այն գործերը նելու, ինչ որ Հիսուսը եկավ նելու, նեղացան։ Հիմա է շատ ադեներ, կրոնականներ գնախանցին մեզ մեկ ասեն ով են ասոն, որովհետև այն կնիկ ինչ որ իրենք պետք է են չեն ներու համալ կարգոծեն մեզի, ասո խոսքը կխոսին, ձեռքերը կբարձրացնեն, երաժշտություն դրեն, կներեք, եթե առաջին անգամն ես մեր եկեղեցի մեջ եղբայրս կամ քույրս, ցեզի բամը պիտի սեմ, ասի իմ անձնական հայտնությունն է ու ցեզի պիտի սեմ, եթե մտերես ներս եւ տեսերես բաներ, որոնք քեզի խորթ են, ու նեմդար ներսը, բարգացար, նեղացար, ներսը հուզվեցար, ինչ գիտնամ ինչ եղար, ու գսես որ, տես բարի եկար աչսինք քեզի, ու գսես որ, աս ինչ է որ գնեն, դրամզը ինչ գործ ունի, օրգը ինչ գործ ունի, միկրոֆոնները, գիտարները, կներեք եղբայրներ եւ քույրեր, կներեք, Սաղմոս 150-ը գսե, Սաղմոս 150-ը, որ չնեղվիք, Հալելույա, անենք թե չնենք հալելույա, ասենք եկեղեցի մեջ հալելույա, անոնք հալելույա կբորան, Հիսուսը կսե բորացեք, կներեք, դի բորանք, օրհնեցեք զանիկա իր զորության հաստատության մեջ, օրհնեցեք զանիկա զորավոր գործերուն համար, ինչի համար կօրհնենք, գիտեք, իր զորավոր գործերու համար, օրհնեցեք զանիկա իր մեծափառության համար, մեծ փառք ունի, ադոր համար կօրհնենք, չենք կրնա չօրհնենք, օրհնեցեք զանիկա փողի ցայնով, փողի ցայն ունենք, դեր փողային գործիք չունինք դեր, ունինք այս անգամ չկա, դեր ադիալ գսե, Հիսուս ջան այսօր չունինք, բայց անցյալ անգամ ունեինք, հետո փողի ցայնով օրհնեցեք զանիկա տավիղով ու քնարով, ժամանակակից տավիղն ու քնարը, կանոնալ ունինք, կօրհնենք, ճիշտ իրոջ պատվիրաները գնենք, հետո գսե թմփուկով ու պարով, ով եկավ մտավ ներս տեսավ, ամա գբարեն, Տերը ասեր է, քեզի նեղացնենք թե տիրոջը նեղացնենք, ասելը, քեզի թե տիրոջը, ձեզի չէ, ես իմ Հիսուսին չեմ նեղացներ, ինք ասեր է բդինեմ, ասեր է երանտով կքարոզ է, մեկ ասեր ինչու ասան կբորա, Հիսուսը կսե աղաղակեք, եթե դուք չաղաղակեք, քարերը լեզու կարնեն իրենք կաղաղակեն, հալելույա, Ես պատրաստ չեմ իմ Հիսուսից նեղացնելու, եթե քեզի պիտի նեղացնեմ իր պատվիրաներու համեմատ, պատրաստ եմ քեզի նեղացնելու, միայն թե իր պատվիրաները ընեմ, եղավ, և բոլորս ասինք, ամեն, երբ բոլոր նեղացածները ասին, եկեք մեկա դա փորձենք, մեկը կսե գադա գրինք, Եվ բոլոր նեղացած մարդիկ ասին մեկ ոգինը վերջը կխոսենք քույրս իրար հետ Հալելույա Վերջ իրար հետ գաշտվենք մենք Նայեք տեսեք շատ նուրբ գեդի պիտի տպնամ հիմա ձեր դեմքերու արտահայտությունները պիտի փոխվի քիչ մը Քիչ առաջ կխնդակ հիմա պիտի ասանք բաներն եք Ասե մեր ղեկավարը Շատ մարդիկ իմ վարբեդը Արդեն շատ մարդիկ նեղացան, հիմա արդեն նեղացան Այս արտահայտությունը նելու ժամանակ Նայեք, քու վարբեդը, քու ղեկավարը կրնա քեզի նեղացնել Լավ ինչի համար Տարբեր պատճառներով Ինքը քեզ մե նեղվեր է Դու լավ գործ չես աշխատած Լավ ես աշխատած, բայց չե գնահատած եւ այլն Եկեք գնահատենք, որ այդ մարդու միջոցով մենք ընտանիք կպահենք Եվ խաչենք ինքներս մեզի ու հասկանանք, հիմա եկավ ժամանակը, որ ձեր տետրակներու, ձեր սրդի, ձեր ուղեղի մեջ գրեք, որ նեղվելու արմատը ոչ սուրբ նեղվելու արմատը հբարդությունն է Ինձի, ասանք, ասավ, ինձի Երևակայես, ինձի Ադեներ կսեմ, դու նով ես որ Պապայիս Ավելի շատ շեշտեց իմը քան պապային Ասոր պապային Դուն իմ պապային Գոնես է պապային
Բայց այնքան իրանցը գշեշտ է կսկաս, որ հեծ իր պատճառով է։ Աս մարդու պապային ասավ, իմ աղբարը, իմ քրոջը փանսավ, դեսի ասոր ինչ բդինեմ։ Ես կավատամ ոչ թե քրոջ հարցն է, ոչ թե աղբարը, այլ իր, որ հանգարտ չսեն, տեսար, իր քրոջը բանս ինքը ցայնը չանեց, դես ինչ բդինեմ, իր անվան փառքի համար ծեծեց։ Ինչ երես ասկորձերը, ինչու, որովհետև բաբայիս ասանգրա։ Հանե լավ գլա։ Բաբայիս սն հանե, սե մեծ մարդուն ասանք բաներա օրինակ։ Ադոր համար նեղվեր եմ, հա նեղվիր կնա դաստիրակ է, բայց մարդիկ ավելի շատ գետրոնացած են իրենց անձի վրա։ Վարբետներ սխալեցավ, երեխաներ ու տանոթի մի ցկեր քո անձիդ պատճառով, խաչվիր։ Հիսուսը աշխարհի վարբետը, ճարտարապետը եւ վարդապետը եկավ այս աշխարհ ուսուցիչը ու իրեն վիրավորեցին, իր վրա թքեցին, անհարկեցին, բայց ինքը չսավ ես նեղվեր եմ, ես ցեզի ստեղծեցի, ջուրը, օդը, ամեն ինչ հիասքանչ ձևով ըրի, ցեզի ընտանիք տվեցի, ցեզի ծնելու եւ կյանքը շարունակելու հնարավորություն տվի, բայց դուք նեղացուցիք ինձի։ Հիսուսը ոչ թքել են, ոչ ծեծվել են, ոչ պեք բան նեղվեցավ։ Հիսուսի նեղությունը գիտեք ուր էր։ Առաջին անգամ որ գլսես առանցին էր, մեկը չվիրավորեց իրեն, բայց ինքը նեղված է, խռոված է, ուր էր։ Գողգոթա։ Ատկի առաջալ Գեթսեման։ Եկավ ասավ հոգիս մահու չափ խռոված է, աղոտ գրեք ինձի համար, ասանք բամը չէի լսած, որ Հիսուսը խնդրե։ Խնդրեմ որ կասնվակ ես եղբայրս։ Ասավ հետս դիմացեք եւ բարեխոսեք, աղոտ գրեք։ Հոգիս մահու չափ խռովեցավ։ Հոտեղեն արդեն սկսավ ամեն ինչ, որովհետեւ արդեն Աստծո ներկայությունը կացեր էր իր վրային ինչու։ Մարդկային բոլոր կարշահոտ մեղքերը, բոլոր կարշահոտ ներկա անցյալ եւ ապակա մեղքերը արդեն Հիսուսի վրա եղավ։ Եվ ասավ կրնամ այս չխմեմ այս կավատը, այս կարշահոտ մեղքերու կավատը, լեցված աշխարհի անցյալ ներկա եւ ապակա մեղքերով կրնամ չխմեմ Տեր հայր։ Բայց սա ասուր համար արդեն եկեր եմ, ինչպես չխմեմ։ Վերջը նորեն ասանք աղաղակ մաղաղակեց, խաչի վրա խռոված։ Ինչու ցկերցիր ինձի։ Էլի լամա սաբակտանի։ Ինչու ցկեցիր, ինչ պատճառով աղաղակեց, ինչու նեղված էր Հիսուս։ Որովհետև իրավ ցկված էր ինքը։ Ինքը այդ ապրումը չեր ունեցած երբեք։ Պատճառը որն էր։ Որովհետև որ կարշահոտ մեղք Աստծո ներկայությունը չկա։ Իսկ այն Աստված, որ մարմին դարձավ եկավ, մարդ եղավ, հանգարց սկաց Աստծո բացակայությունը իր վրայեն ու սավ ահավոր է, ուր ես։ Թեև խաչեն, թեև ծեծեն, բայց գոնե քո ներկայությունը լա հետս։ Գտիմանամ ամեն ինչի, միայն քո ներկայությունով։ Բայց չկա։ Ուր ես Տեր ինչու ցկեցիր ինձի։ Մեկն հայտնություն առավ հասկացավ սավ եթե դու ինձ ցկերես ուրեմն աշխարհի մեղքերին վրան է ուրեմն կրնամ աղաղակեմ կատարվեցավ ուրեմն կրնամ ասեմ կատարվեցավ ուրեմն առեր եմ աշխարհի մեղքերը այ հիմա կրնամ հանգիստ երթամ հայր ձեռքերուդ մեջ գահանցնեմ իմ հոգին ու շուրջը փշեց մահացավ խաչի վրա Ահա թե ինչի համար էր խռոված Հիսուսը։ Աստծո ներկայության բացակայության, անաստվածության, մեղսակորձության, պղծության, թերահավատության, երբ որ մենք կտեսնենք նավի մեջ ալեգոցություն կլար, նորեն խռոված աշակերտները նեղված, չես տեսնիր, քեզ համար հանգիստ քնածեր ես, չես տեսնիր հիմա կմեռնենք այս հալիքներու մեջ, հիմա կխեղդվենք այս փոթորիկի մեջ, չես տեսնիր, նեղվեր ենք, խռովեր ենք։ Հոգը չէ։
Հիսուս ոտեղը ինենց մե խռովեցավ։ Երկու ստեկ խռովություն։ Սավ մինչև երբ պիտի ցեզի համբերեմ ով թերը հավատներ, սակավա հավատներ, անհավատներ, սաստեք փոթորիկ անցյալ անգամ քալեցի ջուրի վրայով։ Ասանք բաներու համար էր Հիսուսի խռովությունը նեղվիլը։ Ադեներ ես նեղված եմ, գսեմ ասքան ժամանակ օրենքի վարտաբետներ պիտի լային մարդիկ, բայց չեղան։ Քացին, ցկեցին եկեղեցին, այդքան չանք, այդքան երանտ, այդքան ուսում, տեսնես չկան, բարապատճառով, ինչի համար եղբայր, ինչի համար քույր, նեղվեր եմ, ինչի համար, եկեղեցի մեջ լույսը աղվոր չէ, կետնին դակն է, ադոր համար չեմ կար, շունչս կնեղվի, աղբար արի, եկուր շունչը թող լայնանա, Հիսուսով, Հիսուսը, մերելեր հարություն տվող Աստված է, մենք հոստեղը քույր մունինք, գնեղվեր բարձր ցայներ են, բայց չթաթարեցավ կալու, վերջերս մոտեցավ ինձի, սավ, արդեն պարապանություն են չեմ նեղվիր, սավ, բարձր ցայներ են չեմ նեղվիր, և եթե կիսատ մնացեր, ես մարգարեական գսեմ, հենց այսօր, վերջը, մենք պիտի պարապանենք ու դու պիտի չնեղվիս, իմ քույրս, հալելույա, որովհետև եթե դերը գսե բարձր ցայնով, ծնցղաներով օրհնեցեք մենք քիզի նեղացնելու համար, պիտի չթաթարինք, պիտի դու բժշկվիս, հալելույա, փառք Հիսուսին, եկեք ելքն անայինք, ինչ պիտինենք մենք, հոբ 30-25 գսե, հոբ 30-25, հոբի նեղությունները գիտեք, ով ունեցել է հոբի նեղվածությունը, ոչ մեկ ցեզ մե, գրնալալ բզդիկ տոկոսայնությամբ ունեցեր ես, ցավ ունեցեր ես, վիշտ ունեցեր ես, բայց տես ինչ կսե, հոբը Աստծո կսե, դժբախտության մեջ եղողին համար չեիլար, դժբախտության մեջ եղողին, աղկադին համար հոգիս չեր նեղանար, հոբը տեսեք ինչ կսե, աղկադին համար հոգիս կնեղանար, Հիսուսնալ, որ հոնդեղը գտեսնինք, գրված իր հոգի մեջ խռովեցավ, եթե դուն քու նեղությունը հոգիդ մեջ չէ, այլ մտքիդ մեջ է ու մարմնավոր է, աստվածային չէ, հոմ պիտի ապաշխարես, եթե հոգիդ մեջ է, որ ինչի համար նեղվեցա, որովհետև լավ չփարապանվեցավ Տերը, ինչի համար նեղվեցա, որովհետև եկեղեցին գուշանա, ինչի համար նեղվեցա, որովհետև մարդիկ պետք է հոսասազալային հոնհասեր են, այո Տերը գխռովի հոգիդ, որ եկեղեցին կրնար 2000 հոգի լար, բայց լավ չենք աշխատած, որ երեք բոլորով միասին կացեր ենք, որ լիփանանը պիտի քարոզվի եկեղեցի անդամները շատ քիչ են, որ կան ոնդեղը աղաղակ են Հիսուս, դու ես մեր Աստվածը, անոնք բաներ ինձ կնեղացնե, Սաղմոս 78, 45, 41 գսե, կրկին ու կրկին Աստված փորձեցին ու իրենց սուրբը նեղացուցին, չհիշեցին անոր ձեռքը, ու այն օրը, որ երբ զիրենք թշնամին փրկեց, մեր Տիրոջը գսե նեղացուցին, Աստծո նեղացուցին, որովհետև գսե մորցան իր գործը, մորցան ինչպես հանեց Եգիպտոսեն, մորցար ինչպես քեզի փրկեց Աստված, մեկ հատ պատճառով, որ հավի միսը քիչ էր, կամ չեմ գիտեր ինչը քիչ էր, կամ ինչ որ բանը շատ էր, ինչի համար նեղվիս, քեզի այդ օրը ժպիտով բարևեց Մովսեսը, ադոր համար նեղվեցար ու սիր ես այլևս գելեմ, միայն դու ես ինչու քարոզիչ, մենք քարոզիչ ենք, տեսակ ինչ եղավ, Աստծո մարդու դեմ ապստամբեցին, բորոդությամբ զարնվեցան, Աստվածավ հանեց բանագեն դուրս դրել, քարոզիչի եղբորը, քրոջը, եւ եղբայրն ամիապան էր, Մովսեսի եղբայրը, որ անմիջապես ինքն էր բերանով Աստծո խոսքը խոսողը ժողովրդի, Ահարոնը, նեղացան, Մովսես միայն դու ես Աստծո մարդ, մենք ալ Աստծո մարդիկ ենք, եւ եկավ բամը, պատմություն, այս պատմությունով կվերջացնեմ սիրելներ, ով գիտե Հովսեփին, Հակոբի որդին, Հակոբը երաս տեսավ, Աստված իրեն հանցնարարական տեսիլք տվավ, վսավասանգասանգ բիդելա հետըտ, Հովսեփնը ելավ ամենում պատմեց, Աստծո հանցնարարական ամենում պատմեց, ասե Աստծո հանցնարարականը, ինչ վատ բան հրավ,
Ասավ Աստված ինձ այս բանը տվել է։ Եվ այդ պատճառով իրեն նախանցեցան, հայրն ալ գսիրեր, խռովեցան այդ բանի համար, նեղվեցան, որ իրենք չեն ինչ որ լավակույն զավակը, հայրը հadoop գսիրե Հովսեփին։ Հանեցին իրեն, տարան, ուզեցին սպանել, մեկ եղբայրը քիչ մը խղճով եղավ, ասավ եկեք հութան, ասավ եկեք չսպանենք, փոսը նետենք։ Մեկ հատ իր հակուստը, արյունոդենք կենթանի արյունը լա, տանենք, մեր հորը տանք, ասենք մեռավ, Հովսեփը կենթանները կերեր են իրեն։ Եվ տարան խեղճ հորը, մեծահասակ հորը տվին։ Հայրը հազիվ կատված չստացվավ, Աստված իրավ ազատեց իրեն Հովսեփին, Հակոբին։ Տեսավ, ոչ ալ մխիթարվեցավ, դառնցավ իր սրտի մեջ պահեց, որովհետև իր սիրելի որդի մահացել էր, անա կենթանները կերեին իրեն, գազանները։ Հովսեփը ուր քնած, Եգիպտոս ծախվեցավ, տարին ստրկության վաճառեցին, ծախեցին, հոնալ բանդ մտավ, ինչի համար, իր արդարության համար, որ Փարավոնի թագավորի կինը քայթակղեցուց, որ շնանար իրեն հետ, ինքը սա ոչ, այնադեն երբ որ դեռ պատվիրանալ չկար, չշնանաս, Մովսեսը պիտի կար հետո, բայց ինքը գիտեր իր Աստծո օրենքով, որ պիտի չշնանա։ Ղեկավարի կնոջնալ հարկ է, ղեկավարինալ հարկ է եւ այլն։ Եվ իր կինը չէ։ Քայթակղեցուց, բայց չշնացավ։ Եվ այդ պատճառով այդ կինը, որուն հետ որ չշնացավ, կազմակերպեց, գլխուն շինեց, թագարտ լարեց, սա որ Հովսեփը փորձեր ինձի բռնապարել։ Ու ինչ կլա, թագավորի, Փարավոնի, կնոջը բռնապարել փորձողի վիճակը։ Տարեք նետեք առանց արևի փանդ, որ հոն փդի վերջանա։ Եվ կրնար Հովսեփ ինչ էներ, Տեր Աստված, երազը ցցուցիր, ելապատմեցի, տարան ողջ թաղեցին, կացին հորս խապեցին, ասին մերած եմ անորա կատվածի հասցուցին, հիմա էլ այս պանդի մեջ կփդիմ չշնանալու պատճառով։ Ու 10 տարի։ Եվ Աստուծո մեջ չնեղացավ։ Դրեք ցեզի Հովսեփին տեղը։ Ինչ երերը աստղան։ Ինչ երերը աստղան։ Ասեք։ Ինչ սխալ բաներ էր այստղան։ Երազմը դեսերը, ելերը ոգևորված խեղճ տղան պատմերը, տարերեն նեդերեն փոսը, ծախերեն Եգիպտոս, բաբայնալսերեն մահացած է, սուկ, վիշտ, դառնություն, ու վերջնալ բանդ չերած բանի համար, հանցանքի համար։ Ու ինքը կպահե իր ներսը, ու Աստված իրեն բանդեն հանեց, ու տեսեք հիմա ինչ կխոսի ինքը, հիասքանչ է պարզապես։ Տեսեք, Ծննդոց 45, 4:15 Հովսեփը սավ իր եղբայրներուն, երբ որ արդեն Աստված կազմակերպել էր եղբայրները սովի պատճառով եկել են ու անգարս Հովսեփի կողմեն բռնվել են։ Դու նլաս Հովսեփին տեղը փոխարեն, ինչ կնես, երբ որ արդեն եղբայրներդ քու ձեռք դեն։ Ինչ կնես։ Ձեռք դեն, հա, խաղալիքի պես, ու դու նա թակավոր ես արդեն։ Անոնքա ծառայի ծառա։ Եկել են կխնդրեն, անոթի են կխնդրեն հաց, որ չմեռնին։ Ինչ կնես։ Սարսափելի է, չէ՞, պատկերացնել անգամ, հետաքրքիր է ինչ կնեի, նույնիսկ մենք մեզի չենք ճանճներ, չենք գիտեր ինչ կնենք, բայց տեսեք, Աստծո հոգիով լցված մարդ ինչ կնե։ Հովսեփը սավ իր եղբայրներուն, ինձ մոտ եկեք։ Անոնքալ մոտ եկան եւ ասավ, ես ձեր եղբայրը Հովսեփն եմ։ Արդեն իր ձեռքը Աստված կարծես տավեր իրենց ձեռքը, տեսնենք ինչ պիտի լա։ Մարդիկ կան գրնա մտածեն, հա, ասի Աստված տվավ իմ ձեռքը, դες ինչ պիտի նեմ։ Ինչպես Սավուղի ադեն, գուզեր Դավիթին սպաներ, նիզակով, պատին գուզեր կամեր, նիզակով, մեկ են խաչեր վերջանար։ Շատ մարդոց կարծիքով, Աստված Սավուղին Դավիթի ձեռքը մատնեց, Դավիթն տեսավ Սավուղը քնացած, մեկ հատ նույն նիզակը, որ ինքը պիտի մեռներ, զարկեր վերջանար։ Եվ ուրիշներն կովերքեին Դավիթին ասեն, հա, տեսակ արդարություն հաղթեց։ Բայց ինքը ասավ, ես Աստծո օձյալի թագավորի վրա ձեռք ինչպես բարձրացնեմ։ Չեմներ։ Կտրեց վերարկուի ծայրը,
Հետո Սավուղին ասավ Սավուղ, վերարկուի ծայրը քովս է գրնայի քեզի սպանեի, բայց ձերք չբարձրացուցի վրատ։ Ես վրեժ չեմ լուծեր նեղվելուս պատճառով։ Ես վրեժի մարդ չեմ, որովհետև ես Աստված ունիմ, իմ Աստված խաղաղության Աստվածն է, ոչ թե վրեժի։ Հալելույա։ Նույնը Հովսեփը, ես վրեժի եղբայր չեմ։ Ես ձեր եղբայրը Հովսեփն եմ, որ Եգիպտոս տարվելու ծախեցիք, ուստի զիս հոս ծախելնուտ համար մի վշտանակ, արևելայրինի մեջ գրված է մի նեղվիկ, որ ինձի ծախերեք հոս, աս խոսքի մեջ գիտեք քանի տարի է, քանի տարվա փանդ, զրկանք, խոնավություն, միջատներ, հիվանդություն ով գիտե, ինչպես կրնաս փանդի մեջ մնաս ու առողջ մնաս, այնան ինչպիսի փանդի, ամենասարսափելի, թող ձեզի կսե ծանր չերևնա, վասնզի Աստված ղրգեց զիս ձեր արջև են կյանք պահելու համար, որ դուք ապրիք, որ սովեն չմեռնիք, գլսիք, քանզի երկրիս վրա սովին երկրորդ տարին է, այս և տակավին 5 տարի կա, որ ոչ վարության, ոչ ալ հունցք պիտի լա, Աստված զիս ձեր արջև են ղրգեց, որպեսի երկրի վրա ձեզի սերունդ պահե, և մեծ ազատությունով ձեզ աբրեցնե, արդ զիս հոս ղրգողը դուք չեք, հապա Աստված է, ու զիս փարավոնին հայր, նայեք, փարավոնին հայր և իր բոլոր տանը տեր ու Եգիպտոսին իշխան դրավ, դուք տեսեք փարավոնին հայր, ասի ով կրնանել, որ գերին դառնա թագավորի հայրը, ասանք բան ով կրնան է, որ ունելա փառք և գոհություն, հիմա է միշտ Հավիտյանս Հավիտենից, վաու, շուտով, իմ հորս ելեք, արդեն Օսկաջաբար է, շուտով հորս ելեք ու ասեք անոր, այսպես կսեք ու Հովսեփ որդիդ, Աստված բոլոր Եգիպտոսի տեր հրավ զիս, մի ուշանար ինձ իջիր, և գեսեմի երկրի մեջ բնակվե, որբեսի իմ մոտ ըլաս, տունալ քու որդիներդ ալ, քու որդիներուտ որդիները և հոտերդ, արջարներդ, բոլոր ունեցածդ, հոնք ես պիտի սնուցանեմ, վասնզի տակավին 5 տարի սով կա, չլա որ տուն ու քու տունդ, ու քու բոլոր ունեցածդ չկավորություն, աղքատություն քաշեք, ահա ձեր աչքերը ու իմ եղբորս Բենյամինին աչքերը կտեսնեն, որ ձեզի խոսողը իմ բերանս է, Եգիպտոսի մեջ իմ ունեցած բոլոր փառքս ու ձեր բոլոր տեսածը պատմեցեք իմ հորս և շուտով իմ հայրս հոս իջեցուցեք, և իր եղբորը Բենյամինին պարանոցին վրա ինկավ ու լացավ, Բենյամինն ալ անոր պարանոցին վրա լացավ, իր բոլոր եղբայրները համբուրեց ու անոնց վրա լացավ, բոլոր եղբայրներուն համբուրեց, ասե բոլոր եղբայրներուն համբուրեց, ասի շատ ուզիչ է, ու անոնց վրա լացավ ու անգե ետքը միայն իր եղբայրները իրեն խոսեցան, հետաքրքիր բամը տարիներ, չսխալիմն է, եթե չեմ սխալիր 13 տարի աղոթեր ենք, ես, մայրս, եղբայրս, որ հայրս Աստված ճանչնա, ընդունե, հայրս չար մարդ չէ, շատ բարի մարդ է, բայց կսեր չեմ հասկնար Աստված ով է, սովետի մարդ, երբ որ 15 թվականի դեկտեմբերի 5-ին քարոզ գնե Երևանի մեջ, ապաշխարության կանչեցի ժողովրդին, ոնդեղ հազարավոր մարդիկ են, հանգարց տեսա հայրս մեջտեղի գարկով կմոտենա ինձի, հուզմունք են չես պատկերացներ ինչ եղա, ասի բոլոր այս հազարներուն ցկեցի, ամա հայրս, եկավ և Տերը ընդունեց, կարծեցի իմ խաթր ընդուներ, իմ պատճառով, իմ շնորհիվ ընդուներ, որ քանի որ ես եմ քարոզող այդ պատճառով, գացինք տուն, բայց պարզվեցավ, հստակեցավ, որ Աստծո հոգին տբեր է իրեն, գիտեք ինչ սավ, ինչ են ասկցա, սավ բամը գուզեմ հարցնեմ, տարիներ առաջ, դեր երիտասարդ էի, եղբայրս, արդեն տունը փոխեր էր, բայց ես հայրական տունն էի, տունը գվերանորոգեի, պատերը գշինեի, դուրսը, հանկարծ եղբայրս ճանապարհով կանցներ, ու տեսա, որ ես նորոգություն գնեմ, գործ գնեմ, բայց ինքը խաղալու գերտար, տեղմը գործով, ժամանակ անցնելու, տեսա, որ ես գործ գնեմ, ինձի չօգնեց, ես շատ կարիք ունեի օգնության, հիմա, որ ես ասի, չեմ մորցած, ինքը չեսեր ես, վատ բան երած է բան, կսե պարզապես գհիշեմ, ադի չներում է,
Եթե չներում է, եկեք համենայն դեպս մեկ հատ աղոթք մնենք, ես իմ եղբորը ներեմ։ Ասի հայրս, եկեք աղոթենք։ Ձեր ձերքի տրված, հուզված մեր տունը 10 քանի տարի սպասել ենք այդ օրվան եւ հայրս Հիսուսի անունով գսե ես կներեմ իմ եղբորը, որ անձեր է կողքով եւ չեն պապաս ասանք ոչ ոխ ունի, ոչ վիշտ ունի, ոչ մեկումը վատ բան ասած է, ադանք մարդ է։ Ես զարմացա, թե ինչ են, մեկ հատ իբր թե դժվար դեպք մգա, գեիշե ինչպես եղբայրը անձեր է կողքով, բայց եղբոր համար ցանկալ գուդար ամեն ինչա կներ, խոսեր է, ծառայեր է, ամեն ինչ էր։ Բայց ինչ գսե, ինչու համար ասի կպատմեմ, որ Տիրոջ հոգին դպնալու զորություն ունի, բարձ բաներն է սիրտդ հանելու նույնիսկ, որ դու ներես, որ դու սիրես անոնց, որոնք որ արժանի չեն սիրելու նույնիսկ, քու կարծիքով, բայց Աստծո կարծիքով արժանի են։ Ամեն։ Հիսուսը խաչի վրա ասավ, այո Տեր, անաստվածության եւ մեղսակորձության պատճառով զզվեր եմ, քաներ եմ ամեն ինչ են, բայց Տեր, այն ադեն երբ որ կամը գմտներ իր մարմնի մեջ կբորար, կսեր հայրներ է, չեն գիտեր ինչ կնեն։ Մարդիկ կային կանցնեին գսեն, դուք չեք հասկնար այս մարդը ցեզի համար կաղոթ է, ասանք բան կյանքի մեջ տեսեր ես, ասանք ռեժիսոր, ասանք գրող կա, որ ասանք բան հնար է եւ գրե ինչ որ սուրբ գրային համարներն են, ասանք բան կա, ասանք քրիստոնեություն կա, ասանք հավատ կա, կրոն չէ, չեմ ասեր, ասանք կրոն կա, որովհետեւ չկա քրիստոնեության պես։ Կսես մոլերանդ ես եղբայր, մոլերանդ չեմ, ճշմարտախոս եմ։ Չկա, չի գրնար ոչ մի սցենարիու գրող ասանք բան գրեք, լսեք։ Չկա։ Հալելույա, իրենը լա փառքը։ Ինչապասուտ Քրիստոսներ հնարեն, իբր ուսմունքներ, իբր կրոններ։ Իրեն բեսը չկա, ինքը թող չաստվածները լան, ինքն է միայն գլխակիրով աստվածը, Հիսուսը, Քրիստոսը, Հոր և Սուրբ Հոգու հետ միասին։ Սաղմոս 119, 157, 158, ասի իմ նշանապանս պետք է լա, քու խոսքդ պետք է լա, ասորմով գազադակրվիս հենց հիմա։ Շատ են իմ հալածիչներս ու թշնամիներս, բայց ես քու վգայությունները չխոդորեցա։ Գսե շատ են իմ հալածողներն ու նեղացնողները արևելայրենի մեջ։ Ինձի նեղացնողները շատ են, բայց քու օրենք են դուրս չեմ ելեր։ Ասե շատ են նեղացնողները, բայց օրենք են դուրս չեմ ելեր։ Ասի քու նշանապանը պիտի լա, դու հաղթող ես։ Անօրենները տեսա ու զզվեցա, վասնզի անուն քու խոսքը չեմ պահեր։ Այո, խոսքը չպահողներ, մեզի նեղացնողներ շատ պիտի լան, բայց մենք չենք ելեր օրենքի մեջ։ Մենք պիտի սիրենք, մենք պիտի ներենք, մենք քրիստոնյաներ ենք։ Ասե Քրիստոսի հոգին, հալելույա։ Ուրիշ տեղում է Հիսուսը գսե, տեսեք, իր պատվիրանն է։ Ղուկաս 6:27 մինչև 33, բայց կսեմ ցեզի, որ մտիկ կնենք։ Սիրեցեք ձեր թշնամիները, ցեզ ադողներուն բարի կրեք, ցեզ անիծողները օրհնեցեք, ցեզի նեղացնողներուն, նեղություն տվողներուն համար աղոթ կրեք, ով որ քեզի կնեղացնե աղոթ կրե իրեն համար։ Ասե մեր Քրիստոսի պատվիրանը։ Թող մեկ թե որ մեկը քու ծնոտից զառնե մյուսնալ մոդեցուրանոր։ Եթե քու վերարկուտ քեզ մե հանե մի արկելեր անգե շաբիկ տալ։ Ամեն ինչ որ քեզ մե ուզե տուր ու քու բաները տառնողի զանոնք մի պահանջեր։ Ինչպես գուզեք որ մարդիկ ցեզ ենեն, դուք ալանոնց այնպես ըրեք։ Եթե դուք ձեր սիրողները սիրեք, ինչ շնորհք կունենաք։ Վասնզի մեղավորներն ալ գսիրեն զիրենք սիրողները։ Եթե դուք ձեզ բարի ենողներուն բարի կնեք, ինչ շնորհք կունենաք։ Վասնզի մեղավորներն ալ նույն բանը կնեն։ Տեսեք մեր Հիսուսի խոսքերը։ Նույնիսկ սկսեք քեզի զարգողի մյուսն ալ դեմ տուր։ Ուշադիր լսեք։ Առաջին մարդը ձեր մեջ եմ։ Թերևս միգուցե ես եմ, որ այս խոսքին դեմ էի, որ քրիստոնյա չդառնամ։ Աս ինչ խոսք է։ Աս տարուն մեջ մեկ ինձի զառնե, եսա մյուսինա պիտի զառնեմ։ Աս ինչ խոսք է, ու ադանգա եղեր եմ ես։ Ու չէի հասկնար աբաշխարել են հետո ալ աս խոսքը ինչ է։ Օր մասկցա։ Շատ հուզիչ պատմությունով։ Ես ու եղբայրս շատ կրվազան ենք, իրար գծեցինք շատ, մանավանդ ծնողներ, երբ որ դու չէին լար,
դունը տակնու վրա 4 տարի ինձ մե վզդիգ է ինքը, բայց ինձ մե հավատքի ավելի արջև գնաց, ավելի զորավոր եղավ, քան թե ես, ավելի ուշ եկա ես, Սուրիա գսորվեի, եկա տեսա արդեն մամաս եւ եղբայրս հավատացյալ եղել են, բայց դեպքնորեն պատահեցավ եւ ես հիշեցի ես թե ով եմ, ինչպես կձեձեմ իմ եղբորը, օրմը ես նույնն եմ, ինքն է գիտեմ թե նույնն է։ Ինչ եղավ, չեմ գիտեր, ապտակս այնպես տվի, մինչև հիմա գսկամ ձեռքիս մեջ այդ ծանրությունը, թե ինչպես տվի եղբորս։ Ու ես կսպասեի, որ ինքը կամ պետք է հեռացնե, կամ հետո ալ եթե չհեռացնե, ինքն ալ ինձի դունի աբագիները իջերեն նույնիսկ։ Անանք չէ որ անտաստիրակ եւ անգիրտ ենք, չէ, պարզապես տակարյուն ենք։ Շատ կխոսեին, շատ կսորվեցնեին մեր ընտանիքի անդամները, բայց այդպես էր, գաղտնիք կնեինք, էություն էր ներսս, որ տակ եմ ես։ Հիմա էլ տակ եմ, բայց ուրիշ կողմեն տակ եմ։ Նույնն է մնացած, միայն մեղ կկացերը մեջ ես։ Ասանք ապտակ մտվի իրեն, ժողովուրդ ոչ շարժեցավ, ոչ փորձեց պաշտպանվի, ոչ ալ ինձի ուզեց հագահարված տա։ Գիտեք ինչ երավ, գլուխ կախեց ու աղթեց։ Ես բայթա, ադի իմ քրիստոնեության ամենալուրջ սկիզբն էր։ Ասանք եմ հաղթված ես, ասանք եմ բարդված, ասանք եմ դարձած քրիստոնյա, գրնակ երևագայեք, այս խոսքն ինձի դարձած ճշմարիտ քրիստոնյա, որ եղբայրը սրավ, ես ինչ եղավ, չպաշտպանվեցավ եւ հագարված չտվավ, հիմա պիտի եներ ես կսպասեի, դե զար որ հաջորդը ստանաս, ոչ մի բան, գլուխ կախեց ասանք, մեկ են ասանք փաթվեցա իրեն ու լալու սկսա, մեկ են գդրդվեցա ես այդ պահին, ու ես հասկացա Տիրոջ զորությունը, իր պատվիրանի զորությունը։ Եթե գուզես հաղթողը լաս, Հիսուսի խոսքի մեջ մնա ու չնեղվիս, այլ չարը բարիով պատասխան է։ Ադիք ու զենքը դե, մեր զենքերը ֆիզիկական զենքեր չեն, այլ հոգևոր լուրջ զենքեր են, որոնց արմատը մեր Տեր Հիսուսն է, որոնց արմատը իր Սուրբ Հոգին է, որ պատվիրանը գուդա, որ մն ինքը բամը գիտե։ Եթե քեզի ցավցուցեր են, եթե քեզի նեղացուցեր են, գնա փաթու գրե։ Գնա քու մեջ Սուրբ Հոգին գաբրի։ Իրենց մեջ ովքեր որ երեր են, գրնալալ Սուրբ Հոգին չաբրի, գրնալալ գաբրի, ու առանց հասկանալու նորեն երեր։ Վնաս չունի, գնա ինքդ հաշտվիր, աչքերու մեջ նայր, ասե ես քեզի գներեմ, կամ միսեր ես քեզի գներեմ, ասե գներես ինձի, որ այսքան ժամանակ անհաշտ մնացեր եմ ու շուտ չեմ եկած քովդ։ Պետք է ավելի շուտ գայ, ավելի կանուխ պետք է գայ քովդ։ Ամեն։ Գրնանք անել, գրնանք հաղթել։ Հալելույա։ Ծափարությունները բոլոր Հիսուսի։ Բենգորընթացից 4:8-13-ի մեջ գրված է. ամեն կողման է, վշտացած ենք, նեղված ենք, բայց նեղը ինգած չենք։ Նեղված ենք, բայց նեղը ինգած չենք։ Նեղված ենք, բայց չենք ճնշված, մենք ասանք երկմ ունենք։ Ճնշված եմ, նեղված եմ, բայց նեղը ինգած չեմ, հա, պահմներ անցավ գնաց։ Դակնաբաց ենք, բայց հուսադաշ չենք, հալածված ենք, բայց երեսե ցկված չենք, վարձկված ենք, բայց կորսված չենք։ Ամեն ադեն Հիսուսին մահը մեր մարմիններու մեջ կգրենք, որովհետեւ Հիսուսին կյանքն ալ մեր մարմիններու մեջ հայտնվի։ Վասնզի մենք որ կենթանի ենք Հիսուսին համար մահվան գմատնվինք, կենթանի ենք, բայց մահվան գմատնվինք, որովհետեւ Հիսուսին կյանքն ալ մեր մահկանացու մարմիններու մեջ հայտնի ելա։ Ուստի մահը մեր մեջ կներգործե եւ կյանքը ծեր մեջ։ Բայց հավատքին նույն հոգին ունենք, ինչպես գրված է, հավատացի անոր համար խոսեցա։ Մենք ալ հավատանք ու անոր համար գխոսինք, հալելույա։ Կսեմ նեղված ենք, հա, պահմը կնեղվինք, բայց նեղը չինանք, չմնանք ադոր մեջ, արակ վերգենանք ու հաղթենք, փառք Հիսուս Քրիստոսին։ Եկեք ոտքի գենանք, ոտքի գեցած հայրմերը բիդիսենք, հադուկ, քրիստոնյաները, ըլան կրոնականները, ըլան Սուրբ Հոգիով շարժվող լեցված քրիստոնյաները, հայրմեր աղոտքը, գրնամ ասեմ կսիրեն ու իբր թե կսիրեն, բայց շատերը չեն հասկնար նույնիսկ հայրմերը ինչ կսե, ասեմ որ տեղը չեն հասկնար, գրնալա լավ գասկնան, բայց տեղ մգա վստահ լավ չեն հասկնար, ասեմ ինչու, այն վտանգը որ հայրմեր աղոտքի մեջ կա, եղբայր վտանգ կա հայրմեր աղոտքի մեջ, ամբողջ կյանք կսսել եմ ես, հայրմեր
որ երկինքն ես։ Քու անունը սուրբ լա։ Քու թագավորությունը կա, քու կամքդ լա։ Վտանգ չկա։ Թե կա։ Կրնալ գուզես քու կամքդ լա, ադոր մեջ կրնա վտանգ լա։ Ահոստեղ իմ կամքը լա, իմ կամքը։ Լավ, անցնենք արջև։ Քու կամքդ լա, ինչպես երկինք, այնպես էլ երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր, վտանգ կա։ Չկա։ Մեր ամեն օրը հացը տուր մեզ այսօր։ Հետո ասեսե եւ ները մեր մեղքերը ինչպես որ ես կներեմ ները այնպես ինչպես ես այո ստեղն է վտանգը ու թագարտը ները այնպես ինչպես ես հա իրավ գուզես ները այնպես ինչպես դու Աստվածի մայլևես չեմ սեր այս աղոթքը հերու մնա հա չէ հոստեղ ասնելով ադեն մեկ հատ պաուզա ինչպես ինքնաշարժով կերտած մեկ հատ ստոպ կա կամ կարմիր նշան հայրը մեր աստեղ քիչ մը կարմիր նշան գեցար հոստեղը Տերիմ Աստված Բայց չեմ կրնար ներել օգնե որ ներեմ Տեր ու սկացիր որ ներեցիր ները ինչպես ես Տեր ու շարունակես հանկիստ աղոթել Աստեղը կարմիր նշան կա համաձայն եք թե չէ կրնանք աղոթենք թե չէ Ատտեղը երբ որ վտանգի հասնենք կգենանք պահմը որ հաղթած զլանք հա որ ներած զլանք թե արդեն ներեցիր այս քարոզի ընթացքին ես կհավատամ որ այս քարոզի ընթացքին Սուրբ Հոգին ներսդ փոթորի կրավ եւ դու ներեր ես արդեն որով չի հասկացած ինչ հրած է քեզի գտվա թե հասկացերը սատանան որպես զենք կորզածերը քո արազատին քեզի չարչարելու համար վնաս չունի սատանան իր բադիժը կստանա դու ները իրեն որ այդ մարդն ալ կոնե իր բադիժը չստանա ամեն հայր մեր որ երկինքն ես քո անունդ սուրբ լա քո թագավորությունդ կա ինչպես երկինքը այնպես ալ երկրի վրա մեր ամեն օրվա հացը տուր մեզ այսօր եւ մեզ ները օգնե որ ներենք մենք կներենք դու նա ները Տերիմ Աստված իմ մեղքերը ինչպես որ ես կներեմ ինձի նեղացնողներուն ինձի հալածողներուն անբադվողներուն ները ինչպես ես կներեմ Տեր եւ մեզ փորձության մի տար այլ ազատ է չարեն քանի որ քու գտե արքայությունը զորությունը ներելու կարողությունը փառքը պատիվը հավիտյանս հավիտենից ամեն հալելույա փառք Հիսուսին Փառքես Տեր Աստված մենք մեր սերը քեզ կուտանք Տեր կաղոթենք ամեն դժվարության համար Տեր որ մարդիկ հոստեղ ունին ներելու հետ կապված որ նեղված են ինչ որ բանեմը կամ ինչ որ մեկեմը Տեր ինչ որ երևույթ է որ իրենց վրա միշտ կաստե ու կնեղացնե Տեր Աստված կաղոթենք եւ կազատագրենք քո զորությունը ամեն մեկու վրա այստեղ գեցած որ ինքը քերության մեջ է որ չի կրնար վազնանցնել, չի կրնար ներել, շրջանցել այդ պրոբլեմը, այդ խնդիրը Տեր Հիսուս Քրիստոսի անունով Փառքես Տեր, որ քո հոգիդ առաջնորդել է, որ այս նյութը խոսվի, որ ամեն նեղված մարդիկ, ովքեր որ բանեմը նեղված են, խռոված են, անցնին այդ ճանապարհով եւ ավելի զորանան Հիսուս Քրիստոսի անունով Տեր գաղութեմ այնպիսի մարդոց համար, ովքեր որ ունին հրաշալի աբակա բայց հանդիմանությունը նեղված թաթարած են Տեր թող հանդիմանությունը դառնա իրենց սնունդը որ վերցնելով կշտանան ինչպես որ քու ծառատ կսե քու հանդիմանությունները մի արկելեր ինձ մե քու խոսքդ քու խրատդ մի արկելեր ինձ մե Տեր Աստված կխնդրեմ ամեն մարդոց համար
Ես կխնդրեմ ամեն մարդոց համար, ովքեր որ մեզ հիմա գտիդեն, ովքեր որ նեղվեր են շատ բաներ է, բայց իրենց գոգորտին գեցեր, իրենք ծանրացեր են այսպես, հոգևորապես յուղոտվեր են, ծանրացեր են եւ արչեւ չեն կրնար երթան, պարարտացեր են չար ձևով։ Կաղոթեն, որ ազատագրվին հենց հիմա Տիրոջ զորությունը տնած էզի, ու դուք հասկանաք, որ ամեն չարության արմատը սատանան է եւ ձեր հարազատները իրենց ձեռքի մեջ գերի։ Այ մարդիկ, ովքեր որ ցավեցուցեր են բարձրապես գործիկ եւ զենք եղել են սատանայի ձեռքերու մեջ։ Եվ օրհնությունները, պատուհանները երկնային գրչակին բացված ձեր կյանքերու մեջ։ Հենց հիմա գին մկա ոստեղը, որը որ ինքը նույնիսկ քարոզի ադեն գնտիմանար գսեր, բայց ինչպես ես կրնամ ներեմ։ Բայց ինչպես շատ տաժան է, շատ ասանք է։ Բայց հենց հիմա Տերը քեզի կթփնա։ Ու դու գասկնա Սուրբ Հոգու զորությունով, որ Հիսուսի պես իբրև խաչված, եթե չես խաչված, հենց հիմա քեզի համար է խաչված ու սե կներեմ։ Կներեմ։ Փարքեստեր։ Սիրելիներ, եթե ձեր մեջ կա մարդիկ, ովքեր որ կմտածեն, ինչ դժվար է այս նեղված մնալը, ինչ դժվար է ներելը, այո, այդպես է։ Պիտի մոտենանք մեր Տիրոջը, որ մեզ սիրով լեցվինք, գիտես, եթե սերը չունիս մեջը, անշուշտ դժվար է, բայց եթե սիրով լեցվիս, ամեն ինչ կտյուրինա։ Եթե մտնես սենյակը, դուրդ քոցես, աղոտ գնես, ստեր լեցուր ինձի սիրով, լիցկավորվիս, Տիրոջ մե, սիրով, ինքը կու սիրտդ լեցնե, արդեն Սուրբ Հոգով լեցուցեր է քեզի սիրով, թունթյուրությամբ կրնաս ներել, սիրել, եւ այդ նեղացած վիճակեն դուրս ելել։